Հովիկ Աղազարյան։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան, 3 հարց ունեմ։ Մեկը հետևյալը, որ նախագիծը չնայած իր մեջ դրական, ասենք, իմաստը հասկանալ է, թե ինչ նպատակ ենք հետապնդում, բայց ես կարծում եմ, որ վարքագիծը սա նաև դաստիարակելու մեր մոտ եւ վատ վարքագիծ։ Հետևաբար այն երիտասարդները, որ այսօր 25 տարեկան են, 26 տարեկան են, 24 տարեկան են, վաղը չեմ հիշել, որ դառնալու են 27 տարեկան, դրանց հետ կապված ո՞նց է լինելու, մի հարցը։ Ունեք արդյոք սպեկտրալ անալիզ տարիքային առումով, թե այդ 5000 հոգին, ասենք, ով որքանը որ տարիքում են լքել Հայաստանի Հանրապետությունը, եւ երրորդ հարցը, ասենք, այդ համաներում որ մենք արեցինք, դրա հետևանքով այն ձեր բարի նպատակները, որ դուք հետապնդում եք, որքանով են իրականացել, այնտեղ ընդհանրապես փողի հարց չկա։ Շնորհակալ եմ։ Նախ ասեմ, թե օրենքից ովքին են կարողանալ օգտվել, օրենքը տարածվել է այն անձանց նկատմամբ, ում 25 տարին լրացած կլինի օրենքի ընդունման պահին։ Այսինքն այն մտավախությունը, որ այսօր մարդիկ 18 տարեկանում կլքեն երկիրը, որպեսզի 27 տարեկանում օգտվեն օրենքից, չի համապատասխանում իրականությանը, որտեղ նրանք չեն կարող օգտվել։ Այսինքն օրենքից կարող են օգտվել միայն նրանք, ովքեր օրենքի ընդունման պահին կլինեն 25 տարեկան եւ ավելի բարձր։ Ինչու 25 տարեկան եւ ավելի բարձր, որովհետեւ փորձը ցույց է տալիս, որ մենք արեցինք համանդերում, որից կարողացան օգտվել 27 տարին լրացած քաղաքացիները, բայց ունենք շատ 25-26 տարեկան քաղաքացիներ, ովքեր այս ընթացքում չեն վերադարձել եւ ծառայել։ Այսինքն միևնույնն է, նրանք չօգտվեցին իրենց ծառայելու հնարավորությունից եւ այսօր գտնվում են քրեական հետապնդման տակ, չունենալով որևէ տարբերակ, բացի ազատազրկվելը։ Ես ասեմ, որ ազատազրկման դեպքում քաղաքացիները ենթակայ միջև 5 տարվա ազատազրկման, դուք գիտեք, որ քաղաքացիներին պահելու համար մեր պետությունը ծախսում է տարեկան մոտ 5 միլիոն դրամ, այսինքն եթե մենք քաղաքացուն հայտնաբերենք, բերենք դատապարտենք, մենք նրա վրա 5 տարվա ընթացքում ծախսելու ենք ավելի քան 25 միլիոն դրամ, ինչը լավ կշարունակեմ ասել։ Համեցեք, արձագանք ունեք, պարոն Աղազարյան։ Նախ քանի երկու հարցին առանձնանալ, հետո եթե ես ասեցի 25 տարեկան, եսի նկատուրի ասենք 24 տարեկան, ոչ թե 25 տարեկան, ասենք պարզ էր իմ հարցի իմաստը, հետո ինչ անելու, հետո նորից նոր խորհրդարան անելու, նոր Հայկ Սարգսյանը գալու եւ նոր օրենքի նախագիծը բերելու այսօրվա 23-24 տարեկանների համար, պարոն Սարգսյան։ Պարոն Աղազարյան, դուք ինչ եք առաջարկում այս քաղաքացիներին, ասենք չէ, բոլորը պետք է մենակ դատապարտեք ու չտանք հնարավորություն, եթե քաղաքացին կարա 5 տարի դատապարտվի եւ բան տակվի, ենթադրում եմ, որ նա նաև կարող է ծառայել եւ իր պետությանը պետանի լինել։ Այսինքն մի դեպքում եւ բացի դրանից մենք չենք էլ կարողանում այդ քաղաքացիներին դատապարտել։ Ես դες թվեր ասեմ։ Ուրեմն 2022 թվականին, երբ որևէ կարգավորում չկա քաղաքացիների համար, ովքեր չեն ծառայել ազատվելու պատասխանատվությունից, ունեցել ենք 10000-ից ավել քաղաքացիներ, ովքեր հետախուզվել են բանակում չծառայելու համար։ Եվ այդ 10000 քաղաքացիներից ընդամենը 420-ն են հայտնաբերվել կամովին ներկայացել, եւ կարող եք ենթադրել այս 420 քաղաքացիներից քանիսն են դատապարտվել ազատազրկման։ Նրանցից միայն մեկն է դատապարտվել ազատազրկման 1 տարի ժամկետով ընդամենը։ Այսինքն մենք ունեցել ենք տարիներ շարունակ եւ 2022 թվականին 10000 հետապնդվող, որոնցից հայտնաբերվել է 420-ը, այդ 420-ից է դատապարտվել ընդամենը 1-ը 1 տարվա ազատազրկման։ Այսինքն փաստացի նրանք չեն ազատազրկվում։ Շնորհակալ եմ։